հարկորը որդուն և Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր մեր Սուրբ եկեղեցին, որպես ճաշում ծածված առաջարկում է Եսայի մարգարեության 54-րդ գլխից մի քանի հատված կարդանգա, հետո Պետրոս Առաքյալի թղթից կկարդանք։ Երկիր, ով ամուլ, որ չծնծացիր, ծնծությամբ պորտքա ու բարձրաձայն աղաղակիր, դու, որ երկունքի ցավ չտեսար, որովհետև լքվածի որդիները ավելի շատ են, քան ամուսին ունեցող կնոջ որդիները, ասում է Տերը, ընդարձակիր քո վրանի տեղը, թող տարածվեն քո բնակարանների վարակույրները, խնայողություն մի արա, երկարացրու պարաններն ու ցիցերը ամրացրու, քանի որ դեպի աջ ու դեպի ձախ պիտի տարածվես, և քո սերունդը պիտի ժառանգի հեթանոսներին ու ավերված քաղաքները բնակելի դարձնի։ Մի վախեցիր, որովհետև չես ամաչելու, և մի նեղվիր, որովհետև չես նախատվելու, քանի որ մոռանալու ես քո պատանեկության ամոթը ու որբևայրությանդ նախատինքը այլևս չես հիշելու, քանի որ իմ ստեղճիչը քո ամուսինն է, զորաստել է նրա անունը, և քո փրկիչը Իսրայելի Սուրբն է, նա ամբողջ երկրի Աստվածն է կոչվելու, քանի որ Տերը մի լքված ու հոգով վշտացած կնոջ, մի մերժված նորահարսի պես քեզ կանչեց, ասում է քո Աստվածը, մի փոքր պահք է քեզ լքեցի, բայց մեծ ողորմությամբ քեզ պիտի հավաքեն, մի փոքր բարկությամբ երեսս քեզանից մի վայրկյան ծածկեցի, բայց հավիտենական ողորմությամբ քեզ պիտի ողորմեն, ասում է Տերը քո փրկիչը։ Քանզի Նոյի ջրերի պես է սա ինձ համար, ինչպես երդվեցի, թե Նոյի ջրերն այլևս երկրի վրայով չպտի անցնեն, այդպես էլ երդվեցի, որ քեզ վրա չեմ զայրանալու ու քեզ չեմ հանդիմանելու, որովհետև լեռները կհեռանան ու բլուրները կսասանվեն, բայց իմ ողորմությունը քեզանից չի հեռանա, և իմ խաղաղության ուխտը չի սասանի, ասում է քեզ ողորմացող Տերը։ Եվ դու, ով տառապյալ, կոթորկիս տարուբերվող ու մխիթարություն չգտնող, ահավասիկ քարերդ գեղեցիկ գույներով պիտի հիմնեմ, և հիմքերդ շափյուղաներով։ Աստծո խոսքի մեջ Տեր Աստվածը մի քանի համեմատությունը բերում իր և իր ժողովրդի, հավատացյալ ժողովրդի, իր և հավատացյալի միջև։ Հիշում ենք այդ համեմատություններ, օրինակ Տեր և ծառա համեմատություն, օրինակ հովիվ և ոչխար համեմատություն, հա, ոչխար կամ հոտ, օրինակ ընկեր, երկու ընկերներ համեմատություն, այո, Հիսուսը ասում է ես ձեզ բարեկամներ համարեցի, չէ, ընկերներ, օրինակ ծնող և զավակ համեմատություն, և իմի ջայլոց և հոր և որդի համեմատություն կա, և մար և զավակ համեմատություն կա, եթե հիշում եք, հոր համեմատությունը շատ է հիշում, մայրն էլ այն հատվածն է, որ ասում է, եթե նույնիսկ մայրը իրա զավակներին թողի, ես չեմ թողի, ասում է Տեր, այսքան այդ համեմատություն։ Այս բոլոր համեմատությունները իհարկե ֆիզիկական համեմատություններ են, բարնավոր մատերիալիստական այսպես ասած համեմատություններն են, բայց միշտ թե հին ուխտի, թե նոր ուխտի եկեղեցին հասկացել է, որ Տեր Աստվածը այս համեմատություններով, այս մարմնական ֆիզիկական համեմատություններով հոգևոր խորհուրդներ ապացուցում, և մենք չպետք է հասկանանք սա մարմնավոր ձևով, միշտ պետք է հասկանանք հոգևոր ձևով, որովհետև Հիսուսն էլ ասում է ես գլուխն եմ, դուք իմ մարմինն եք, այսինքն մենք մեկ պետք է լինենք որպես Քրիստոսի մարմնի անդամներ, մեկ պետք է լինենք մեր տիրոջ Քրիստոսի հետ, բայց Պողոս Առաքյալը մեկնելով այս խոսքը ասում է, որ ով որ Քրիստոսի հետ մեկ է լինում, նրա հետ մեկ հոգի է դառնում, այսինքն այս ամեն ինչը մենք պետք է մեր ֆիզիկական պատկերացումներից ավելի խորանանք և հոգևոր պատկերացումների հանգենք մեր հոգևոր կյանքի մեջ։ Երկու համեմատություն էլ ասեմ, և որովհետև արդեն մոտենում ենք այս մի համեմատությանը, որ ստեղ մեջ է բերում Եսայի մարգարեն։ Մեկ համեմատությունն էլ դա
ուրեմն հարսի եւ փեսայի համեմատությունն է, որպես հարաբերություններ Աստծո եւ իր ժողովրդի, իր եկեղեցու։ Բայց ամենա մտերիմ, ամենա խորը, ամենա այսպես միասնական, ամենա, չգիտեմ, հարազատ համեմատությունը կնոջ եւ ամուսնու համեմատությունն է, որովհետեւ աշխարհի մեջ էլ սա է ամենա մտերմիկ համեմատությունը, որ գոյություն ունի հարսուփեսայի, բայց ավելի շուտ ամուսնու եւ կնոջ համեմատությունը, որովհետեւ եթե նորմալ ընտանիք է եւ ամուսինը եւ կինը ընտանիք են կազմում, սրանք ֆիզիկապես, մտավորապես, հոգեորապես դառնում են մեկ եւ այս միությունը դառնում է անխախտ։ Եվ ինչպես մարգարեություն կար Ադամի եւ Եվայի ժամանակ, երբ որ Եվային Տեր Աստվածը բերեց որպես նվեր եւ տվեց Ադամին, Ադամը մարգարեացավ, ասեց՝ սրա պատճառով տղամարդը թողնի իր հորը մորը, կմիանա իր կնոջ եւ մեկ կդառնա, մեկ մարմին, մեկ կդառնա։ Եվ Պողոս առաքյալը մեկնելով այս խոսքը ասում է, որ սա շատ մեծ խորհուրդ է, այս մեկ մարմին լինելը, մեկ լինելը։ Բայց ես ասում եմ, խոսում եմ Քրիստոսի եւ եկեղեցու միջոցով, եկեղեցու մասին, Քրիստոսի եւ եկեղեցու մասին։ Այսինքն նույն այս հոգե, այս ֆիզիկական միությունը Պողոս առաքյալը բացում է հոգեոր ձևով, որ Քրիստոսի հետ միացողը դառնում է, սա շատ մեծ խորհուրդ է, մենք դառնում ենք մեկ Աստծո հետ, մենք դառնում ենք մեկ Աստծո հետ։ Եվ դրա համար ես այն մարգարեությունը, որ կարդացինք, նույն այս օրինակն է բերում։ Մի ժամանակ հեթանոսները լքված անամուսին, այսինքն Աստծուն չճանաչող, այսպեսի մի կնոջ է նմանեցնում, բայց որից հետո մեծ խոստում է տալիս, շատ մեծ խոստում։ Մի հատ կարդանք նորից, որ տեսնենք ինչ է ասում։ Այս խոստումը այնպիսին է, որ հեթանոսների, ես եկեղեցին, նոր եկեղեցին պետք է ցնցար, ուրախանար, որովհետև մի մեծ ողորմության եւ մեծ շնորհեր արժանանալու Տիրոջ կողմից։ Երկիր, ով ամուր, որ չծնեցիր, ինչի է ամուր, որովհետև Աստծո հետ միացած չէին եւ հոգեոր պտուղներ չէին բերում, չէ՞, ամուսնության ժամանակ պտուղներ են լինում այդ ընտանիքի մեջ, երեխաների տեսքով, հոգեոր ամուսնության ժամանակ հոգեոր պտուղներ են բերում, որ մենք կարդում ենք այդ ցանկը, հոգեոր պտուղների, Սուրբ Հոգու տված շնորներից հետո ինչ պտուղներ մենք պետք է ունենանք։ Ուրեմն հեթանոսների եկեղեցին, որ մի ժամանակ, որ Աստուն չէր ճանաչում, այդ հեթանոս բոլոր ազգերը, ինչպես նաև մեր ազգը, անպտուղ էր եւ ամուլ էր։ Բայց հիմա ասում է, դու երկիր ու ցնցա, որդքաո բարձրաձայն աղաղակիր, դու, որ երկունքի ցավ չտեսար, որովհետեւ լքվածի որդիները ավելի շատ են, քան ամուսին ունեցողի որդիները, ասում է Տերը։ Ամուսին ուներ, այսպես էլի հոգեոր իմաստով, Իսրայելը։ Եվ հիմա եկեղեցու որդիները շատ ավելի շատ են, քան թե այդ ամուսին չունեցողի որդիները, շատ ավելի շատ են, քան թե հրեական սինագոգը կամ այն ամուսին ունեցողը։ Ընդարձակիր քո վրանի տեղը, թող տարածվեն քո բնակարանների վարակպինները, խնայողություն մի արա, երկարացրու պարաններն ու ցիցերը ամրացու, քանի որ դեպի աջ ու դեպի ձախ պիտի տարածվես, և քո սերունդը պիտի ժառանգի հեթանոսներին ու ավերված խաղակները բնակելի դարձնի։ Մի վախեցիր, որովհետև չես ամաչելու, մի նեղվիր, որովհետև չես նախարկելու, քանի որ մոռանալու ես քո պատանեկության ամոթը ու որբևայրությանդ նախատինքն այլևս չես հիշելու։ Շատ մեծ նախատինք էր Իսրայելի մեջ չամուսնացած կին լինելը կամ ամուսնացած չբեր լինելը, ավելի մեծ նախատինք էր։ Եվ այս համեմատությունները, Իսրայելին հասկանալու լեզվով համեմատությունները Տեր Աստված անելու, ասում որ այդ ամեն ամուրը քեզանից վերանալու է, մի ամաչիր, ցնցա, ուրախացիր, որտեւ Տերը որոշել է շատ մեծ ողորմություն անել։ Քո նախատինք այլևս չես հիշելու որբևայրությանը, քանի որ իմ ստեղծիչը քո ամուսինն է, Զորաստեր է նրա անունը, և քո փրկիչը Իսրայելի Սուրբն է, նա ամբողջ երկրի Աստվածն է կոչվելու, քո փրկիչը Իսրայելի Սուրբն է։ Մենք գիտենք, որ Հիսուսի անունը, երբ որ ծնվելու էր, չէ՞, հրեշտակի միջոցով ասեցին Հիսուս կդնես, փրկիչը նշանակ։ Տեսեք, ես այն մարգարեն մարգարեանում է թե Իսրայելի համար, թե մանավանդ հեթանոսների եկեղեցու համար, որ փրկիչ էր գալու և այս ամոթը, այս նախատինք, այս ամեն բանը վերանալու էր։ Եվ փրկիչ անունը շատ հետաքրքիր անուն էր, սա ցույց էր տալիս նաև մեկ այլ հարաբերություն Աստծո ժողովրդի և Աստծո միջև։ Աստված որպես փրկիչ, ասենք որպես ծառա իր ժողովրդին։
ստեղ մի քիչ փոխվում է։ Միշտ մենք գիտենք, որ Աստված մեր Տերն, ամենք իրա ծառան ենք, չէ՞, բայց որպես Փրկիչ Հիսուսի անունը ծառայության անունն է, ինքը պիտի ծառայի, պիտի փրկելես, դառնում է մեր ծառա Հիսուսը։ Ինչպես տեսանք, որ ծառայեց Իսրայելին, ծառայեց առաքյալներին, մինչև աստիճան այն աշչան, որ ոտքերը լվաց նրանց, ծառայեց նաև մինչև մա ծառայում ամեն մեր փրկության համար։ Բայց այդ ծառան Աստվածը, Տիեզեր քարարիչը, Իսրայելի Սուրբը, ամբողջ երկրի Աստվածն է կոչվելու, այսինքն ամբողջ երկիրը պիտի դարձի գա և միանա իր Տեր Աստծուն։ Քանի որ քո ստեղծիչը քո ամուսինն է, Զորաստեր է նրա անունը, և քո Փրկիչը Իսրայելի Սուրբն է, նա ամբողջ երկրի Աստվածն է կոչվելու։ Քանի որ Տերը մի լքված ու հոգով վշտացած կնոջ, մի մերժված նորահարսի պես քեզ կանչեց, ասում է քո Աստվածը։ Մի փոքր պահ քեզ լքեցի, բայց մեծ ողորմությամբ քեզ պիտի հավաքեմ։ Մի փոքր բարկությամբ երեսս քեզանից մի վայրկյան ծածկեցի, բայց հավիտենական ողորմությամբ քեզ պիտի ողորմեմ, ասում է քո Փրկիչը։ Մեր կյանքում էլ շատ հաճախ լինում է, որ ծանր իրավիճակներից ենք անցնում, ճշմարտություններից ենք անցնում, հոգևոր լքվածություն ենք զգում։ Այս ամեն ինչը, ասում է Աստծո խոսքը մեզ այսօր, որ սա մի փոքր վայրկյան է, բայց այն ողորմությունը, այն բաները, որ այս բաներից հետո պետք է գա, դա հավիտենական ողորմությունը, հավիտենական ուրախությունը և հավիտենական երջանկությունը, որ Աստված մեզ խոստանում է։ Մի փոքր պահ քեզ լքեցի։ Եվ իրոք մեր ամբողջ կյանքը, մեր ամբողջ կյանքը, մեր 1000 կյանք էլ ավելացած, կպցրած իրան, մի փոքր պահ հավիտենականության հետ համեմատած։ Եթե մենք ամբողջ կյանքում դժբախտության և տառապանքի մեջ ենք, բայց դեզ բան չի լինում, բայց եթե ենթադրենք, թե ամբողջ կյանքը ծնված օրվանից մինչև մեր մահվան օրը չարչարանք ու տառապանքը, մեկը սա մի փոքր պահ հավիտենական, ուրեմն, երջանկության և հաճույքի համեմատությամբ։ Մի փոքր բարկությամբ երեսս քեզանից մի վայրկյան ծածկեցի, բայց հավիտենական ողորմությամբ քեզ պիտի ողորմեմ, ասում է Տերը քո Փրկիչը։ Քանզի Նոյեի ջրերի պես է սա ինձ համար, ինչպես երդվեցի, թե Նոյի ջրերը այլևս երկրի վրայով չպտի անցնեն, այդպես էլ երդվեցի, որ քեզ վրա չեմ զայրանալու և քեզ չեմ հանդիմանելու։ Աստված միշտ զայրացած է մեղավորին, միշտ, բայց Աստված խոստանում է, որ սա մի պահ է, երբ որ մենք փրկվենք և այդ հավիտենականության մեջ լինենք, Քրիստոսի արյունով մենք արդեն գնվում ենք, և Քրիստոսի արյունով արդեն Աստված մեզ այս բարկությունը, այս զայրությունը, զայրացած վիճակը հանում է, և մենք դառնում ենք սիրված հավիտենական իր զավակները, իր որդիները։ Կոնկրետ այստեղ ամուսին և կնոջ համեմատությունն է բերում Տեր Աստվածը։ Ով դու տառապյալ, փոթորկալից, տարուբերվող ու մխիթարություն չգտնող, ահավասիկ, քարերը գեղեցիկ գույներով պիտի հիմնեմ և հիմքերը շապյուղաններով, բուրգերը թագինտներով պիտի շինեմ և դարբասները կարեհատներով և բոլոր սահմանները թանկարժեք քարերով, և քո բոլոր որդիները տիրոջից պիտի սովորեն ու մեծ պիտի լինի քո որդիների խաղաղությունը, արդարությամբ պիտի հաստատվես, հեռու պիտի լինես բռնությունից, որովհետև չես վախենալու և արհավիրքից, չես վախենալու արհավիրքից, որովհետև քեզ չի մոտենալու, որովհետև քեզ չի մոտենալու։ Եվ ես ամուսին և կին հարաբերությունը, որ այստեղ նկարագրում է Տեր Աստվածը, ասեցի, որ ամենա մտերիմ, քանի որ երկրորդ ուրիշ ավելի մտերիմ բան չկա, որ նմանացնի, նմանացնում է դրա, և դրա համար է թե հինուխտույի եկեղեցին, թե նորուխտի մեր հայրերը, հինուխտի ամենահոգևոր գիրքը համարել են Երկերկոցը, որտեղ այդ սիրո, մարմնական սիրո միջոցով մեծ հոգևոր խորհուրդներ է բացում եկեղեցի, այն ժամանակ ասում էին Աստծո և Իսրայելի, հետո նոր ուղտի ժամանակ ասում են Քրիստոս և եկեղեցի հարաբերությունները։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, այսօրվա այդ նյութը, որ կարդացինք, ուզում ասեմ, որ Աստված իր ձեռքերից մեզ բաց չի թողնի, Աստված ուզում է մեզ մտերիմ լինի, շատ մտերիմ, սիրող հայր լինի, այնքան իր որդիները և ուստերերը։
Աստված ուզում է, որ մենք ամենամտերիմ ձևով իրան ճանաչենք, ամենամտերիմ ձևով, ամենախորը, ամենա, ասես, միահուսված ձևով իր հետ ապրենք եւ իրան ճանաչենք։ Եվ այս Աստծո գիտությունը շատ կարեւոր է, որովհետեւ ամենակարևոր գիտությունն է սա, ամենաէական գիտությունն է սա։ Մարդը, որ ծնվում է, Աստված ամեն հնարավորություն տալիս է, որպեսզի ճանաչի Աստծուն, մարդը ճանաչի Աստծուն։ Եվ ի՞նչ տարբերություն կա գիտնական աստվածաբանի միջև և սովորական անկեղծ ազնիվ հավատացյալի միջև։ Այդ տարբերությունը շատ էական է։ Այս աստվածաբանը, որը գիտնական է, որը շատ խելացիա, գիտի Աստծո մասին շատ բաներ, Աստծո մասին, բայց հավատացյալը ճանաչում է Աստծուն, շատ էական տարբերություն է։ Եվ Աստված ունի, որ մենք ճանաչենք Աստծուն, ոչ թե միայն իր մասին գիտելիքներ ունենանք։ Դրա համար կարդանք նաև երկրորդ հատվածը այսօրվա մեր քարոզի, որը Պետրոս առաքյալի երկրորդ թուղթն է, երկրորդ թղթի առաջի գլուխը կկարդանք, Պետրոս առաքյալի երկրորդ ընդհանրական թուղթ։ Սիմոն Պետրոսը, Հիսուս Քրիստոսի ծառան և առաքյալը, նրանց, որ մեզ հետ միասին հասան նույն պատվական հավատին, Աստծո և մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի արդարության, թող ձեր վրա շնոր և խաղաղություն ավելանա Աստծո և մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությամբ։ Տեսեք, Եսայի մարգարեն հոշվանում էր, որ Աստված շնոր, ողորմություն, սեր ավելացնելու, երջանկություն ավելացնելու, և այստեղ Պետրոս առաքյալը ասում է, որ այս բոլոր բաները լինելու է Հիսուս Քրիստոսի գիտությամբ, Հիսուս Քրիստոսին ճանաչելով, այսինքն։ Եվ այս գիտենալը, ճանաչելը, մենք պետք է Աստվածաշնչյան իմաստով հասկանանք, ինչ նշանակում ճանաչել։ Աստվածաշնչյան իմաստով ճանաչել նշանակում է հաղորդակից լինել, գործողությամբ ճանաչել, այսպես ասած։ Ինչպես որ Ավետարանում գրված է, Ադամը ճանաչեց իր կնոջը, չէ՞, գիտեցավ իր կնոջը, չէ՞, մինչև այդ չգիտեր, Աստվածաշնչյան իմաստով չգիտեր։ Հիշում եք Աբրահամը, երբ որ զոհ էր անում Իսահակ որդուն, Աստված ասում է, հիմա իմացա, որ դու ինձ սիրում ես, ինչ Աստված չգիտեր, ինձ վախենում ես, այսինքն Աստվածաշնչյան, այսինքն գործողությունը կատարվեց, պրակտիչստի, հա, կատարվեց ճանաչողությունը, և այսպես այս ճանաչողության մասին է խոսքը, և դրա համար ին և ամուսին այս հարաբերությունները շատ կարևոր բան է, զուգահեռ է այստեղ հասկանալու համար։ Եվ Պետրոս առաքյալը ասում է, պետք է ճանաչենք Հիսուսին, մի անգամ էլ ասեմ, երբ չեմ ասի, ֆիզիկական, սեռական բաներ մի պատկերացրեք, խնդրում եմ, հոգևոր դաշտ տեղափոխեք ձեր մտքերը, և հոգևոր ձևով հասկացեք այս բոլոր բաները։ Թող ձեր վրա գա շնոր և խաղաղություն ավելանա, այն ինչ որ խոստանում էր Եսայի մարգարեն, շնոր և խաղաղություն, Աստծո և մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությամբ, այսինքն մենք պետք է ճանաչենք, գիտենանք Քրիստոսին, այս գիտությունը, այս առաջի գլուխը, որ պետք է կարդամ, Պողոս առաքյալի երկրորդ թղթի առաջի գլուխը պետք է կարդամ, այստեղ շատ այսպես բաներ կա, բայց ես ուզենամ, որ մենք մեր ուրեմն ուշադրությունը սևեռենք Աստծուն ճանաչելու, Աստծո գիտության վրա։ Իր Աստվածային զորության համաձայն մեզ պարգևեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքին և Աստված պաշտությանը, նրան գիտենալու միջոցով, որ մեզ կանչել է փառքի ու առաքինության։ Իր Աստվածային զորության համաձայն մեզ պարգևեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքին և Աստված պաշտությանը։ Գիտեք, որ մարդը իր ամբողջ կյանքում երջանկություն ապրում, ուզում է երջանիկ լինի։ Եվ հայրերից մեկը Սուրբ Օգոստինոսը մի հետաքրքիր բանաձև է տալիս երջանկության։ Միգուցե բառերը ճշգրիտ չասեմ, բայց իմաստը հաստատ կասեմ։ Ասում է, երջանիկը այն մարդը, որ ունի ամեն ինչ, ինչ որ իրան անհրաժեշտ է, երջանիկը այն մարդը, որ ունի ամեն ինչ, ինչ որ իրան անհրաժեշտ է, և չի ցանկանում այնպիսի բաներ, որ իրեն անհրաժեշտ չեն։ Հիմա մարդ ունեն ինչ որ իրան անհրաժեշտ է, և բայց մարդը կարա ունենա այն ինչ որ իրան անհրաժեշտ է, բայց քանի որ ցանկություններ ունի ուրիշ բաների, ինքը իրան դժբախտ ազգում,
եթե ցանկություններ չունի, այսինքն լրի բավարարված է եւ երջանիկ է։ Սա մենք հասկանում ենք թե մարմնական, թե հոգեվոր իմաստով։ Եվ Պետրոս Առաքյալը այստեղ ասում է Աստված ձեզ ինչ որ անհրաժեշտ է տվել երջանիկ լինելու համար։ Մեզ պարգևեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքին ու Աստված բաշխության։ Ինչ անհրաժեշտ մեր կյանքին։ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին գրած նամակում ասում է. Հագուստ եւ կերակուր ունենալով բավարարվեք, հիշում եք։ Ո՞վ է սուստեղ հագուստ չունի, ո՞վ կերակուր չունի, որը մի բան լավ ունեմ, չէ, բաներ ունենք, տպացի հագուստից, բա ինչի չենք բավարարվում, չենք բավարարվում, որովհետև մեր ուշքումիցը այս ժամանակավոր ֆիզիկական բաների վրա է։ Իհարկե կատարյալ երջանկությունը լինելու է երկնքում, ստեղ միշտ էլ ինչ-որ բան մեզ պակասելու է, դրանում լավ չկա, բայց եթե մենք նայում ենք սրբերին, ինչպես անցան իրանք իրանց կյանքը, երբ որ իրանցից խլում էին իրանց ունեցվածքը, իրանք երջանիկ էին, ոչ թե ուրախ էին, որ ունեցվածքը վերցեց, այլ ուրախ էին, որովհետև դա չէ իրանց երջանկության աղբյուրը, երբ որ նույնիսկ իրանց հալածում էին, նույնիսկ կյանքից էին իրանց զրկում, կյանքը, որ ամենաթանկն է մարդու համար, իրանք ուրախ էին, իրանք երջանիկ էին, որովհետև իրանց երջանկությունը, իրանց ուրախությունը պահված էր Քրիստոսի հետ, ուրեմն երկնքում։ Մենք էլ իշքան մոտենանք Քրիստոսին, իշքան Քրիստոսի գիտությունը ավելանա, մեր երջանկությունը, մեր բավարարվածությունը կավելանա, իշքան հեռանանք Աստծուց, ինչ էլ ունենանք, միշտ անբավարար ենք։ Մենք մտածում ենք այդպես չի, մտածում ենք ես մի հատ էս բաններ ունենամ, երջանիկ կլինեմ, են էլ ունենամ, կբավարարվեմ, բայց այդպես չի, չենք հավատում մենք մեր տեսածներին, չենք հավատում այն, որ տեսնում ենք, որ աշխարհում շատ-շատ հարուստ մարդիկ կան, ամեն ինչ ունեն, արդեն չգիտեն ինչ անեն, ուզում են լուսնի վրա հողարնեն, մարսի վրա հողարնեն, չգիտեն արդեն, չի բավարարում, այսինքն երկրի վրա ավան ինչ-որ հնարավոր է ունենալ, ունեն, բայց արդեն, քանի որ չի բավարարում, ուզում են ավելի բաներ ունենալ, մենք չենք հավատում Աստծո խոսքին, Սողոմոն իմաստունին, որ ասեց, ամեն ինչ փորձել եմ ես երկրի վրա, ամեն բան ունեմ, ունեցել եմ, եւ ես հասկացա, որ դրանք բոլորը փուչ եւ դատարկ բաներ են։ Մենք պետք է սկսենք Աստծո հետ ավելի մտերիմ հարաբերություններ ունենալ, որպեսզի այդ ամեն ինչը, ինչը որ Աստծո կամքին դեմ է մեր համար աղբյուր, աղ։ Ուրեմն իր Աստվածային զորության համաձայն մեզ պարգևեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքին ու Աստծո պաշտությանը, նրան գիտենալու միջոցով, որ մեզ կանչել է փառքի ու առաքինության։ Աստված մեզ կանչել է փառքի և առաքինության, և սա լինելի կատարվելու է Քրիստոսին ճանաչելու միջոցով, նրան դիտենալու միջոցով, որոնցով մեզ են տրված ամենամեծ ու թանկագին խոստումները, որպեսզի սրանցով հաղորդակից դառնանք Աստվածային բնույթին, փախչելով աշխարհի ցանկություններից առաջացած ապականություններից։ Այս բոլոր խոստումները, որ կարդացինք Եսայի մարգարեի մեջ, որ կարդում ենք ավետարանների մեջ, որ Աստված մեզ տվել է, այս բոլոր թանկագին խոստումները, ասում է Պետրոս Առաքյալը, մեզ օգնելու է, որպեսզի սրանով հաղորդակից դառնանք Աստվածային բնույթին։ Այսինքն Աստված ուզում է մենք այնքան մերս լինենք իրան, այնքան իրան ճանաչենք, որ նույնիսկ իրան բնույթին հաղորդակից լինենք։ Աստծո բնույթը, որ ոչ մեկ չգիտի դա ինչ է, ոչ մեկ չգիտի, Աստծուն երբեք ոչ մեկ չի տեսել, ասում է Աստծո խոսքը, երբեք ոչ մեկը չի տեսել, բայց միայն Միածին Որդին, որ հորձոցից եկավ, եւ եթե մենք Միածին Որդու միանանք, մենք կմիանանք Աստծո բնույթին, որը անհասկանալի է հիմա մեզ համար ինչ է, բայց կամաց կամաց Սուրբ Հոգու միջոցով Աստված մեզ բացատրում է։ Ուրեմն ամենայն ջանք գործադրելով ձեր հավատին առաքինություն ավելացրեք ու առաքինությանը գիտություն։ Ուրեմն եթե հավատ ունենք, որ Աստված տալիս է մեզ իր Սուրբ Հոգին, իր բունայությամբ գալիս է մեր ներսը, եթե մենք հավատում ենք, որ մենք հաղորդակից ենք լինում Աստծո էությանը, Աստծո բնույթին, որ մենք ճանաչում ենք, սկսում ենք ճանաչել Աստծուն, սրանից ելնելով, եւ մենք հավատում ենք, որ հավիտենականության մեզ անանց երջանկություն, եւ այսպես, ինչպես կարդացինք Եսայի մարգարեի այս խոսքերի մեջ, այսպեսի երջանկություն, ուրախություն եւ ցնծություն է սպասում, ինչ է ասում Պետրոս Առաքյալը։ Ուրեմն ամենայն ջանք գործադրելով ձեր հավատին առաքինություն ավելացրեք, այսինքն եթե մենք ես հավատ ունենք, պետք է առաքինություն ավելացնենք մեր հավատին։ Ինչ է առաքինությունը? Տարբեր բաներ, տարբեր առաքինություններ կան, քաջությունը, ազնվությունը, չէ՞,
համբերատարությունը, խոնարհությունը, սա բոլոր առաքինությունները, մենք բոլորս գիտենք այս առաքինությունը։ Ինչի՞ է Պետրոս Առաքյալը հորդորում մեզ առաքինությունները ավելացնել։ Որովհետև սիրելի քույրեր եւ եղբայրներ, առաքինությունը հենց մի հատ բանն է, որը մեզ օգնում է կյանքի բոլոր իրավիճակներում հոգևոր օգուտ քաղել այդ բոլոր իրավիճակներից։ Առաքինությունը հենց մի հատ բանն է, որ ինչ չեն մեր գլխին գա, այսպես ասած, մենք դրանից կարող ենք հոգևոր օգուտ քաղել, եթե այդ առաքինությունը համապատասխան ունենք մեր մեջ։ Դրա համար Պետրոս Առաքյալը մեզ ասում է, որ ոչ թե փախեք դժվարություններից, ոչ թե փախեք նեղություններից, ոչ թե ուրացեք Քրիստոսին ժամանակավոր բաների համար, այլ ասում առաքինություն ավելացրեք, որտեղ այդ առաքինությունը այնպիսի մի բան է, որը մեզ օգնելու է կյանքի բոլոր իրավիճակներում, թե լավ, թե վատ, թե նեղության մեջ, թե լայնության մեջ, թե ուրախության, թե դժբախության մեջ, մեզ օգնում է համապատասխան առաքինությունը, մեզ օգնում է, որպեսզի մենք հոգևոր օգուտ քարանք, մեր հոգևոր տունը ավելի լավ կառուցենք։ Հասկանալի է, չէ՞, ինչ եմ ասում, մի հատ օրինակ բերեմ։ Օրինակ, ինչ-որ բան կատարվում մեր հետ, մի դժբախտություն։ Եթե ես անպատվեմ Աստծուն, այսինքն խոնարհություն չունենամ, գիտություն չունենամ, այս դժբախտությունը ավելի մեծ դժբախտություն է դրել իմ գլխին։ Ես դատաստանի օրը պատասխան եմ տալու իմ խոսքերի համար, իմ դիրքի համար, բայց եթե ես փարտամ Աստծուն, հասկանալով, որ միգուցե իմ նեղության, իմ մտքերի պատճառով այս բանը գալիս, հա՞, եթե ես խոնարհում Աստուած ձեռքի տակ հասկանալով, որ Աստված սեր է եւ իմ օգուտի համար այս բաներն, ես ոչ միայն պետք է իմ այդ նեղություններից ազատեմ, այլև հոգեոր օգուտ եմ խաղելու, ավելի հոգեոր մարդ եմ դառնալու եւ հավիտենականության մեջ եմ վարձ եմ ստանալու սրա պատճառով։ Այսինքն այստեղ խոնարհությունը կամ Աստվածգիտությունը, որը նորից առաքինությունն է, ինձ օգնելու է, որպեսզի ես այս իրավիճակներից հոգեոր օգուտով դուրս գամ։ Ուրեմն մեր ձեռքերի մեջ է հոգեոր աճը, մեր ձեռքերի մեջ Աստված ամեն բան տվել է մեզ, Աստված ամեն բան տվել է մեզ, եւ մեզ մնում է այս առաքինությունները զարգացնել։ Մենք պետք է զարգացնենք, ոնց որ սպորտմենները զարգացնում են մկանները, չէ՞, գիտնականները անթատ կարդալով զարգացնում են իրենց ուղեղը, իրենց գիտելիքները, մենք որպես քրիստոնյաներ պետք է զարգացնենք մեր առաքինությունները։ Օրինակ դու շատախոս ես, սա լավ բան չի, Աստված ասում է շատ խոսքերի մեջ շատ մեղք կա։ Ոնց պետք է զարգացնես քո առաքինությունը։ Պետք է սկսես քիչ խոսել։ Եթե չես կամ քիչ խոսել, ընդհանրապես մի խոսել։ Մինչև չհարցրեն, որ շիվան մի խոսել։ Ահա քեզ քեզ սկզբում չի ստացվում, բայց հետո ստացվում է։ Եվ տարբեր տեսակի այսպիսի բաներ, ցանկացած բաներ, մենք կարող ենք այս մեր առաքինությունները զարգացնել մեր վրա պարապելով եւ ուրեմն առաքինությունները զարգացնելով կարող ենք օգուտ քաղել հոգեոր օգուտի մասին խոսել։ Ուրեմն առաքինության վրա գիտություն, նորից գիտություն, տեսեք քանի տեղ Պետրոս Առաքյալը շեշտում է գիտությունը։ Եթե մենք առաքինությունները մեր ավելացնենք եւ եթե սկսենք հոգեոր օգուտ քաղել մեր իրավիճակներից, մեր շուրջը կատարվող դեպքերից, մեր հետ եւ մեր փոխը կատարվող դեպքերից, եթե մենք ուրեմն օգուտ քաղենք, մենք գիտություն կավելացնենք մեր վրա, հա։ Օրինակ ես երիտասարդ ժամանակ հույսս միշտ դրել եմ այս քաղաքական գործչի, այն քաղաքական գործչի, հետո Աստված հիմա գիտություն ունեմ, հիմա հույսս դրել եմ Աստծո վրա։ Կարա Աստված լավ քաղաքական գործիչ է, վատ քաղաքական գործիչ է, այսօրվա մեր ղեկավարը միգուցե շատ լավ մարդ է, ես հավատում եմ, որ լավ մարդ է, բայց կարող է սխալվում եմ, հավատը սխալ է, բայց ես այսօր հավատում եմ, բայց ես իմ հույսը իրա վրա չեմ դնում։ Սա գիտություն է, որ Աստված տվել է ժամանակի ընթացքում առաքինությունը զարգացնելով։ Ես հիմա իմ հույսը միայն ու միայն Աստծո վրա եմ դնում։ Եվ եթե հանգած մի բան Աստված չան իհարկե, ես մարդն եմ, ես նոր ղեկավարն եմ, վատ բան անի, ես չեմ հիասթափվի Աստծուց բան, ես գիտեմ, որ մարդ եմ, հույսը Աստված է, ես իրա վրա հույսը չի դնում։ Հա, ուրեմն շատ կարևոր է մեր այսպես առաքինությունները զարգացնելուց հետո գիտություն ստանալը, եւ բնականաբար ստանում ենք արդեն։ Եվ գիտությունը ժշտալություն, այսինքն չափավորություն։ Երբ որ մարդը գիտություն ունի, արդեն ծայրահեղություններից խուսափում է, եւ չափավոր, ուրեմն եւ ընդհանրապես հայերը ասում են, որ ցանկացած առաքինությունը սա այսպես ոնց ասեմ, միջին բան է, էլի, միջանկյալ բան է, ծայրահեղություններ չի, այսինքն այսպես հավասարակշիռ բան է, այո, հավասարակշիռ բան է։ Եվ ժշտալությունը համբերություն, և համբերությունը Աստված պաշտություն։ Ուրեմն առաքինություններն է շեշտում Պետրոս Առաքյալը,
այս չափավորության մեջ համբերությունն է մեր ավելանում։ Երբ որ մենք սովորում ենք նաև համբերել, սպասել Աստծուն, համբերությունից հետո, երբ որ սպասում ենք Աստծուն, համբերության մենք մեր քայլերը չենք ձեռնարկում, մինչև որ Աստված ասի, թե ինչ անենք կամ ինչ չանենք, եւ մենք այսպես սովորում ենք համբերության միջոցով, երբ որ տեսնում ենք, որ համբերելով Աստված ավելի լավ լուծում տվեց, քան ասել մեր մտքի ծայրով կարող են ասել, մեր Աստված պաշտությունն է զարգանում սրանից, հա, համբերությանը Աստված պաշտություն ավելացրեք, ասում է Պետրոս առաքյալը։ Ուրեմն ավելացրեք, այսինքն պետք է զարգացնենք այս գիտությունը, ժշկալությունը, համբերությունը, Աստված պաշտությունը նույնիսկ պետք է զարգացնենք։ Ո՞նց պետք է զարգացնենք Աստված պաշտությունը։ Կամ ո՞նց պետք է ճանաչենք Աստծուն։ Աստծո հետ ժամանակ անցկացնելով, ասեցի ես, ճանաչողությունը, գիտությունը Աստվածաշնչյան իմաստով մենք պետք է հասկանանք։ Մենք պետք է միաձուլվենք Աստծո հետ։ Մենք շատ ժամանակ պետք է անցկացնենք Աստծո հետ։ Այդ ժամանակ Աստվածաշնչյան, Աստծո ուզած գիտությունը մենք ուրեմն կհասկանանք, կունենանք, ոչ թե կհասկանանք, Աստծո ուզած գիտությունը մենք կունենանք, Աստծուն կճանաչենք եւ Աստծո կողմից կճանաչվենք։ Եվ այս Աստված պաշտությունը, ցանկացած առաքինություն, ասել որ նշումա Պետրոս առաքյալը, մենք կարող ենք զարգացնել, հզորացնել եւ ուժեղացնել։ Եվ Աստված պաշտությունը եղբայրասիրություն, եւ եղբայրասիրությունը սեր։ Սուրբ Հոգու պտուղները նշելով Պողոս առաքյալը, ասում է Սուրբ Հոգու, մենք կարդում ենք, որ Սուրբ Հոգու պտուղները ուրեմն սեր, խնդրություն կամ ուրախություն, խաղաղություն եւ այլն, հա, այսպես պտուղները նշում է, բայց բնագրի մեջ գրած է Սուրբ Հոգու պտուղը, պտուղը եւ ասում է սեր, այո, սա է պտուղը Սուրբ Հոգու, սերն է պտուղը, եւ սերը արտահայտվում է ուրախությամբ, խաղաղությամբ, այսինքն այս սիրո բաներն են, այո, սեր պտուղի, ուրեմն ձեր ինչպես ադամանդը, մեկ ադամանդը, բայց տարբեր կողմեր ունի, չէ՞, աստվածային ճշմարտություններ ասած տարբեր կողմերից նայում ենք, բայց մեկ ճշմարտությունը, ահա այսպես Սուրբ Հոգու պտուղն է, եւ այստեղ տեսնում ենք, որ Պետրոս առաքյալը նույն բանն է ասում, եւ հանգում է սիրո, Աստված պաշտությանը եղբայրասիրություն, եղբայրասիրությանը սեր, այսինքն հանգում է գլխավոր առաքինությանը, գլխավոր պտուղին, գլխավոր բանին, որ Աստված մեզանից ուզում է։ Ինչի՞ Աստված պաշտությունից հետո եղբայրասիրություն, ինչի՞ ոչ առաջ։ Միգուցե ուղղակի ցանկը գրել ասած հերթականություն չկա, ոչ, քանի որ Պետրոս առաքյալը Սուրբ Հոգուս դրդված է գրել, հերթականությունն էլ է շատ կարևոր, որովհետև մինչև մենք Աստծուն չսիրենք այնպես, ինչպես Աստված ասում, որ մենք իրան սիրենք ամբողջ մեր մտքով, մեր զորությամբ, մեր ուժով, մեր հոգիով, մեր ամեն ինչով, մեր ամբողջ էությամբ Աստծուն չսիրենք, մենք մեր եղբորը չենք կարող սիրել, մեր սերը մեր եղբոր հանդեպ շատ տարօրինակ սեր կլինի, այնքան իշխանով, որ իրա կարիք ունեմ, այդքան սեր կունենի։ Սերչես մի հատ վիդեո էի նայում, մի հատ հրեա ռաբի բացատրում էր սերն ինչ, ասում էր, օրինակ դուք ասում եք, ես սիրում եմ ձուկ, չէ՞, նա ինչ ասա նշանակում, դա նշանակում է ձուկը վերցնես ուտես, չէ՞, քո սերը ասում է դու քեզ ես սիրում, քո համն ես, ցկան համն ես սիրում, բան, բայց մենք ասում ենք ես ձուկ եմ սիրում, այսինքն նշանակում է ձուկ ուտելը, ասում մեր սերն էլ է շատ հաճախ այդպես, մենք իրար սիրում ենք այդպես, ինչով կարա ինքը իմ համար օգտակար լինի, ինչով կարա ինքը ինձ օգուտ տա, այսինքն իմ ցանկությունները ոնց կարա բավարարի, ես ինչ որ փողի կարիք ունեմ, հարուստ մարդ եմ սկսում սիրել, հա, ես ինչի կարիք ունեմ, ճաշի սիրում եմ, ճաշը լավ ճաշը փողի լավ ռեստորան եմ սիրում, հա, մենք sense խոսքի մեջ ասում ենք, ես ենք սիրում, հասկանալի է, sense կոշիկ եմ սիրում, բայց ես սիրո մասին չի խոսքը, այս սիրո սերը, իսկական սերը մենք գիտենք ինչ, Աստված ճիշտ տվեց, իրավորդում տվեց, սա զոհ է, զոհ, զողություն, նվերը, եւ ահա մինչեւ մենք Աստծուն չսիրենք, մեր ամբողջ ճերությամբ չենք կարող Աստծո ուզած ձևով մեր եղբայրներին քույրերին սիրել, բացառված է, մենք էգոիստ ենք բոլորս, եւ մենք պետք է սիրոն վարժեցնենք մեզ տալով, ուրեմն, բայց առաջ հերթին իհարկե Աստծուն սիրելով, դրա համար հերթականությունը շատ կարևոր է, համբերությանը Աստված պաշտություն, Աստված պաշտությանը եղբայրասիրություն, եւ եղբայրասիրությանը սեր, երբ որ մենք սովորենք Աստծուն սիրել եւ սովորենք եղբայրներին եւ քույրերին սիրել ճշմարիտ ձևով Աստծո ուզած ձևով, նոր մեր մեջ կառաջանա այդ սերը, այն ինչ որ Աստված ուզում է, այդ հավատ հույս սեր, չէ՞, որ ամեն ինչ ճարտարյա սերն է մնալու, ահա այսպես կդառնանք մեր մեջ կմեծանա այս սերը։ Դրա համար պտուղը, Սուրբ Հոգու պտուղը սերն է, անանց սերը, եւ Պետրոս առաքյալն է այս առաքինությունների գլուխգործոցը համարում սերը։
իրենց ժամանակը քիչ ժամանացել արագ կարդանք։ Եթե այս բաները ձեր մեջ լինեն ու աճեն, տեսեք, որ ասում զարգացնել, աճեցնել, ասում եմ հիմնվելով Աստծո խոսքին, դրանք ձեզ դատարկ ու անպտուղ չեն թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու մեջ, նորից Քրիստոսին ճանաչելու մեջ։ Իսկ նա, ում մեջ այս բաները չկան, կուլ և կարճատես է և մոռացել է իր նախկին մեղքերից մաքրվելը։ Ուրեմն եղբայրներ, առավել ջանք գործադրեցեք, որպեսզի ձեր կոչումն ու ընտրությունը հաստատեք, և սրանք անելով երբեք չեք ընկնի։ Քանի որ այսպես ձեզ առատորեն շնորվելու է մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական թագավորության մեջ մտնելը, ուստի ես երբեք չեմ զլանա այս ամենը ձեզ հիշեցնելու, թեև գիտեք դրանք և հաստատված եք ներկա ճշմարտության մեջ։ Աստծուն ճանաչելով, Աստծուն ճանաչ գիտությունը ավելացնելով, Քրիստոսին ավելի լավ ճանաչելով, կապահովի մեզ մեր հավիտենական թագավորության մեջ մտնելը, Քրիստոսի հավիտենական թագավորության մեջ մտնելը, Աստծո հավիտենական թագավորության մեջ մտնելը։ Ինչ էր Եսայի մարգարեի քարոզը, այս թագավորության քարոզը չէր։ Ձեր բոլոր նեղությունները կմոռացվեն, ձեր ամոթը կանցնի, հավիտենական երջանիկ կլինեք, ուրախ կլինեք, հա, այսպես պտուղներ կունենաք։ Ինչ էր սա, սա թագավորության ներկայացներ, որ մենք այսօր Քրիստոսի միջոցով, Սուրբ Հոգու միջոցով, իրան ճանաչելու, Աստծուն հետ միավորվելու միջոցով կարող ենք այս թագավորությունը մեր մեջ տարածել, մեր զարգացնել և մեր միջից արդեն մեր շրջապատի մեջ, և ահա այսպես, ինչպես Եսայի մարգարեն էր ասում, ամբողջ երկիրը աջ ու ձախ պետք է տարածվի Աստծո այս բոլոր գիտությունը, բոլոր ամբողջ թագավորությունը, բայց մեզանից պետք է սկսի, մեզանից։ Մենք սովոր ենք, քանի որ դրսի պայմանները փոխելու, դրսի պայմանները միշտ ուզում փոխենք, դուրն ռեմոնտ ենք անում, մեքենան ավելի լավն ենք առնում, բան սխալ չենք անում, ֆիզիկական բանի մեջ սա ճիշտ է, այսպես է աշխատում, հա, մեր շորերը տաք ենք հագնում ցուրտ ժամանակ, համար ժամանակ հո ենք հագնում, մենք միշտ արտաքին բաներն ենք սովոր, հետո թագավորներին ենք փոխում, չէ, բունտ ենք անում, բան ենք, այս արտաքին բաները ֆիզիկական աշխարհի մեջ աշխատում, բայց հոգևոր աշխարհի մեջ ճիշտ հակառակն է։ Եթե մենք ուզում ենք Աստծո թագավորությունը տարածվի, մենք պետք է մենք մեզ փոխենք առաջ հերթին, ճիշտ հակառակն է։ Ես չեմ կարա պահանջեմ, որ Անահիտը, կարամ պահանջեմ, հա, որպես ասենք բան իրանց, մի քիչ ասեմ, դու լավ ճիշտ ապրես, սխալ, բայց ես չեմ կարա իր միջոցով Աստծո թագավորություն տարածեմ, ես պետք է փոխվեմ, ես, և ամեն մեկս ես, եսը թող իրան ասի, մինչև ես չփոխվեմ, Աստծո թագավորությունը մինչև իմ մեջ չտարածվի, մեր շրջապատի մեջ չի տարածվի։ Հիմա սրան նրան նայելով, սրան նրան մեղադրելով հարց չի լուծվում, քո մեջ պետք է տարածվի Աստծո թագավորությունը, քո մեջ պիտի ես աստվածային գիտությունը ուժեղանա, քո մեջ պետք է լինի ես միությունը Քրիստոսի հետ, այդ ժամանակ Աստված քո միջոցով տարածի իր թագավորությունը։ Ուրեմն եղբայրներ, առավել ջան գործադրեցեք, որպեսի ձեր կոչումն ու ընտրությունը հաստատեք, և սրանք անելով երբեք չեք ընկնի։ Քանի որ այսպես ձեզ առատորեն շնորվելու է մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական թագավորության մեջ մտնելը, ուստի ես երբեք չեմ զլանա այս ամենը ձեզ հիշեցնելու, թեև գիտեք դրանք և հաստատված եք ներկա ճշմարտության վրա։ Քանի դեռ ես այս վրանի մեջ եմ, պարտականությունս եմ համարում ձեզ հիշեցնելով արթուն պահելու, քանի որ գիտեմ, թե շուտով մերկանալու եմ իմ այս վրանից, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Քրիստոսը ինձ հայտնեց։ Վրան ասելով նկատում ես ժամանակավոր իր մարմինը և հավիտենականն էլ արդեն Պողոս Առաքյալը մեկ ուրիշտեղ ասում է այս վրանից մերկանալ և տուն մտնել, այսինքն այդ հավիտենականն էլի մնայինն է։ Ինչպես որ վրանը ժամանակավոր բնակարանն է, չէ, վրանը դնում են մեջը ժամանակավոր ապրում, հետո բան են անում, փաթաթում և գնում են իրանց իսկական տունը, այնպես էլ մեր այս մարմինը ժամանակավոր վրանի է նմանացնում Պետրոս Առաքյալը, նաև Պողոս Առաքյալը, իսկ մեր իսկական մարմինը, որ Քրիստոսը տարվի է, Քրիստոսի մարմնի մեկ հատվածն ենք լինելու, Քրիստոսի մարմնին ենք ունենալու, Քրիստոսի հետ հարության մարմնի ձևով ենք մենք մարմիններ, սա արդեն լինելու է մեր իսկական տունը, այն ինչի համար, որ մեր հոգիները հիմա ուրեմն զարգանում է մեր այս վրանի մեջ։ Ուստի պիտի ճանամ, որ այս աշխարհից իմ հեռանալուց հետո էլ միշտ ունակ լինեք այս բաները հիշելու, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը ձեզ ցույց տվեցին, ոչ թե վարպետորեն հորինված առասպելների հետևելով, այլ նրա մեծափառության ականատեսը լինելով, քանի որ ինքը Հայր Աստծուց ստացավ փառքն ու պատիվը, երբ գերազանց փառքից եկավ նրան
այն ձայնը թե սա է իմ սիրելի որդին, ում հավանել եմ։ Եվ երկնքի ձեկած այս ձայնը մենք լսեցինք, երբ նրա հետ էինք Սուրբ Լեռան վրա։ Եվ ունենք նաև մարգարեական խոսքը, որ ավելի արժանահավատ է։ Եվ լավ կանեք, եթե դրան ասանք, որպես մթության մեջ լույս տվող մի ճրագի, մինչև լույսը բացվի և առավոտյան աստղը ծագի ձեր սրտերի մեջ։ Նախապես այս իմանալով, որ գրքում ոչ մի մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի, քանի որ հին ժամանակներում մարգարեությունները մարդու կամքով չտրվեց, այլ Աստծո սուրբ մարդիկ խոսեցին Սուրբ Հոգու կողմից տրթված։ Նորից, որպեսզի ճիշտ հասկանանք Աստծո խոսքը, ճիշտ հասկանանք մարգարեությունները, մեր այս իրավիճակի համապատասխան խոսքը համապատասխան ձևով մեկնենք մեր համար, մենք պետք է այդ Սուրբ Հոգու հետ միասին լինենք, Սուրբ Հոգու հետ միաձուլված լինենք, այսինքն Աստծո գիտությունը ունենանք, չէ՞։ Մենք Սուրբ Գիրքը կարդում ենք 10 տարի առաջ, լրիվ ուրիշ բան ասում է հատվածը ինձ, 10 տարի հետո լրիվ ուրիշ բան ասում, բայց նույն հատվածն է, ոչ թե այնիսկ սխալ էր էսի ճիշտ է, այլ այո, հատուկ մեկնություններ չունեն, որովհետև Սուրբ Հոգին մեկնում է մեզ ըստ մեր իրավիճակի։ Եվ որպեսզի ճիշտ մեկնությունը մենք հասկանանք, Աստծո խոսքի ճիշտ այդ իրավիճակը մեջ դինելով հասկանանք ճիշտ Աստված ինչ ա ուզում մեզանից, մենք պետք է մեր Սուրբ Հոգու հետ, Սուրբ Հոգու գիտություն ունենանք, Աստծո գիտություն ունենանք, Քրիստոսի հետ մերս լինենք, միավորված լինենք, միաձուլված լինենք, ինչպես ուրեմն ամուսինները, որ մեկ մարմին են, նաև մենք Քրիստոսի հետ պետք է մեկ հոգի լինենք, այս խորհուրդը շատ մեծ է, բայց Պողոս առաքյալը խոսում է, և մենք խոսում ենք Քրիստոսի և եկեղեցու միջոցով։ Մի օրինակ բերեմ և ուրեմն ավարտեմ։ Ես միշտ շատ նեղվել եմ, շատ հենց առաջի քայլերից իմ քրիստոնեական, քրիստոնյաների բաժանվածությունների, ուրեմն այս եկեղեցիների սենց տարբ բաժանված լինելու, քրիստոնյան իրար հետ համերաշխ չափելու բանի պատճառով, միշտ իմ սրտի մեջ ես միշտ դարդը եղել, մինչև հիմա էլ դարդը, և ես վերջերս այսպես բան էի անում, մենք երիտասարդաց երեք էր լեմ թե խոսեցինք սրա մասին, որ մենք հանկարծ ինքներս բան չանենք, պատճառ չդառնանք էլի բաժանումների, այսպես բաների և այլն, քանի որ կարդում ենք ուրեմն Սուրբ Հոգու դեմ մեղքերը, ինչ ա նշանակում Սուրբ Հոգու հայրերի, և Սուրբ Հոգու դեմ մեղքերից մեկն է սա, որ բաժանումներ մտցնելը, քանի որ Սուրբ Հոգու գործը եկեղեցին միավորելն ա, որ բաժանումներ ամացում Սուրբ Հոգու դեմ, ճիշտ Սուրբ Հոգու դեմ մեղք ամացում, այնտեղ տարբեր քանակի մեղքեր էր և այլն, բայց սրանց ենք հիմա ես հիշեցի, և ես վերջերս կարդում էի մի հետաքրքիր բան, հիշում եք, բանի մեջ, հինուխտի մեջ, կարծեմ առակացի մեջ է, եթե չեմ սխալվում, կամ միգուցե ժողովողի մեջ է, որ ասում է փայտ կոտրողը կվնասի ինքը իրան, չէ՞, ուծոր այդ բաները, ես սովորական բան է, չէ, բայց քանի որ ես մտածում էի այս բանի մասին, Աստված մի հատ մեկնություն տվեց, ինձ չտվեց ազգապես, այլ կարդացի միտը, որ ես մեկնությունը ասում է, որ եկեղեցին բաժան անում, ոնց որ փայտը կոտրում, ինքը պիտի մնասվի, այդ բաժան անողը պիտի վնասվի։ Ուզեմ ասեմ, տեսեք, իր այդ փայտի այդ ջարդելը միշտ կարդացել եմ ես, քանի տարի Աստծաշունչ եմ, բայց քանի որ մտածում էի սրա մասին և այսպես հոգս էի անում կարծես, Աստված ժամանակին բացեց ես խոսքի մի հատ ուրիշ տեսանկյունը, հա՞, և մի ճշմարտություն, որ այո, եթե ես ինքս նպաստեմ ես բանին, ճեղքելու փայտը կամ այսպես ես եկեղեցիները բաժան, ես ինքս պիտի վնասվեմ, և մարդիկ չեն իմանում սա, մարդիկ մտածում են օգուտ պիտի քաղեն, բաժանելով, եղբայրների մեջ կռիվներ գցելով, բայց սա միշտ վնաս է բերելու, և առաջինը հերթին քեզ, առաջին հերթին ուրեմն այդ բաժանություն մցողներին։ Մի խոսքով, մենք պետք է զարգացնենք մեր առաքինությունները, մենք պետք է մեր գիտությունը Աստծո հետ ավելի ամրապնդենք, և ճանաչենք Աստծուն, ճանաչենք Աստվածաշնչյան իմաստով, հաղորդ լինենք, այսինքն մեկ լինենք, միաձուլվենք Աստծո հետ, և ամեն բան, այդ բոլոր փառքերը, բոլոր այս բաները, որ Աստված պատրաստել է մեզ համար, մենք կստանանք, թող փառավորվի իր Սուրբ բանունը, չմոռանանք ես խոսքը Եսայի մարգարեի և Պետրոս առաքյալի, որպեսզի Աստված իրոք մեզ իր այդ ամուր սիրով և այսպես համերաշխ պայթե իր այդ թե միմյանց հետ ամեն։